Հողջույն, սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ շարֆի գլխարկի ուզոր հելունով, գործել եմ բավականին հաստելով և 6 համարի հելունով, ուրեմն լայնքը կարող եք դուք ինքն էդ ընտրել, թե ինչ լայնքի շարֆ եք ուզում ձեզ համար։ Ուրեմն գործելու համար ես հիմա կհավաքեմ 15, բայց դուք կարող եք նաև շատ հավաքել կամ քիչ, ինչ որ ցանկանում եք գործել ձեզ համար, բավականին հեշտ է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 10, 11, 12, 13, 14, 15. Ուրեմն առաջին շարքը գործում ենք միայն թելով, կիսացյուն և վերադառնում։ 15-ից հետո հավաքում ենք ևս 2 օղակ, թել ենք վերցնում և 1/2-ից գործում։ Եթե գործում եք շարֆ, լավ կլինի, որ և սկզբում և վերջում այդպես գործեք, մեկ շարք ամբողջական թելով կիսացյուն և այս եզրերը նույնպես մշակեք։ Ուրեմն ուզորը բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում, վերցնում ենք թել, գործում ենք առաջինից թելով կիսացյուն, հաջորդը գործում ենք այսպես, միայն ոնց որ թելը հանենք կրկին, 1 թելով կիսացյուն և 1-ը այսպես, և այսպես մինչև շարքի ավարտ։ Վերջը պետք է, այստեղ գործել եմ թելով կիսացյուն և հաջորդը գործում եմ միայն այսպես հանում եմ և 2 օղակ բարձրանում ենք, պտտեցնում, ուրեմն նախորդը գործեցինք, ուղղակի հանեցինք թելը, կրկին նույն գործողությունն ենք անում, այսպես հանում ենք թելը, հետո հաջորդը, որ գործել էինք թելով կիսացյուն, նույնպես գործում ենք թելով կիսացյուն, բայց այստեղ ուշադիր եղեք, այստեղ թելիկներ կան, միկրոպես սպիտակի վրա ցուստամ, նայեք այստեղ այս թելիկները, ուրեմն գործելու ընթացքում պետք է այստեղից չվերցնեք, սա թողնում եք և գործում եք, նայեք այստեղ կան իրանք, ինքը հյուսը այստեղից, այսպես, այս թելը մնում է, հիմա հաջորդը կրկին գործում ենք այսպես, այսինքն գործում եք, որտեղ նախորդ շարքում գործել եք թելով կիսացյուն, այդտեղ թելով կիսացյուն, որտեղ ուղղակի հանել եք, այդպես գործում եք, ինքիչ թելը բարակ է, նրա համեմատ, դրա համար մի փոքր տեսքը ավելի ուրիշ է, ավելի նուրբ է, բայց հաստելով սա գեղեցիկ և 6 անգամ 9 համարի շուղով հելունով են գործում և ավելի շքեղ է լինում, քան բարակ թելով, ինչքան հնարավոր է հաստով գործեք, որ ավելի շքեղ լինի։ Եվ բացի դա էլ, որ մի փոքր երկար անեք ու մի քանի տակ պտտեցնեք, շատ շքեղ կլինի, դե իմ անորաձևը։
այսպես, մեկ հիմա այստեղ արդեն այս թելիկները մնացել են։ Եվ այդպես շարունակում եք ամբողջ շարքով։ Գործվածքը ընդամենը սա է։ Ես վերջում անպայման, եթե մնում է մեկ թել, պարտադիր գործում եք, եթե պետք է գործեք կիսացյուն կամ այսպես ընդհանրապես պետք է հանեք, ուրեմն պարտադիր դա արեք, մի չգործեք ոչ մի դեպքում, ոչ թելով սյուն, ոչ սյուն ընդհանրապես։ Այստեղ էլի ինքը ուզորը երկու կողմանի է լինում, եթե այս կողմից էլ էլի նույնն եք գործում, էլի երկ կողմանի է լինում, էլի այստեղ այս թելը կա, թելը թողնում եք, մտորապես երևի արդեն գիրևա, այսպես չի երևում, ինքը թելը բարակ է, շուղը հաստ, եթե հաստով գործեք, նոր տեսքը երևա, նայք ինչքան թելի տարբերությունը բավականին հաստ է, դամար այսպես շքեղ է, եթե այս թելով դուք գործեք 8 համարի թեկուս հելունով, ինքը շոտ-շոտ սիրում կլինի, գործեք սիրով կրեք, իսկ այսօր այսքանը, ինչ նոր հանդիպում, պակա։